Այս նկարում պապիկը ծաղկե փնջով գնում է դեպի գերեզմանոց, սանային գյուղն եմ նկարել։ Իսկ այս նկարում անբաժանելի ընկերուհիներն են Հագվի գյուղից, նրանք միասին անտառ են գնում և տնտեսություն վարում։ Իսկ այս նկարում 70 տարվա ընդմիջումից հետո սանահինի վանքում հնչեց զանգը, նոր զանգ կախվեց, իսկ հայրավետիքը փառք էր տալիս Աստծուն։ Տեր Վրդանեսը պատմում է Օձունի վանքի պատմությունը։ Այս տատիկին ցավոք չեմ հիշում, որտեղ եմ նկարել, բայց լոռիում է։ Այս պապիկն էլ մեզ ցույց է տալիս հռոմայերի արահետը։